σύρους μαζί πάμε σου σε. Ένα ζέρεν κρυασί, μήντια και σκησέ, του τσεπνάλι μου ισχαλά, ήμ σύρουμκα. Հիշում եմ մեր դպրոցական տարիները, որ չնայած տնակային պայմաններին ամենջ այնքան անհոգ ու երջանիկ էր մեզ թվում, թվում էր թե ամենջ այդպես հարթ անցնելու է գնա։ Ես ուրում եմ իմ Վանաձորը, որովհետև ես ծնվել եմ Վանաձորում, իմ նախնիները հանգստանում են Վանաձորում, ես այստեղ ունեմ իմ ընկերները, ձերք եմ բերել իմ ընկերները, ես առաջին անգամ սիրահարվել եմ Վանաձորում, ամուսնացել եմ, ընտանիք եմ կազմել Վանաձորում և հիմա ունեմ երկու հրաշք զավակներ, որոնք ևս պետք է ապրեմ Վանաձորում։ Վանաձորը իր գրկում մեզ նվիրել է կյանք, տուն, ընտանիք, անցյալ ու ներկա, քաղաքը մեզ նվիրել է ընկերներ, սեր, ջերմություն։ Վանաձորն ինքը նվեր է, Աստծո պարգև, առանց որի վանաձորցին մի տեսակ գիսատ է։ Վանաձորցին լիարժեք է, երբ ծառայում է իր քաղաքին, քարին ավելացնում նորը, դառնում տարերի պատմություն ունեցող բնորանի մի մասնիկը։ Վանաձորն առատաձեռն է իր քաղաքացիների նկատմամբ և յուրաքանչյուր վանաձորցու պարտքն է քաղաքի ջերմությանը փոխադարձել նվիրումով, մնալու և արարելու ձգտումով։ Մենք ամեն օր մեր ապրածով, մեր աշխատանքով մի քար ավելացնենք, որ մեր նախնիների հիշատակը վառ պահենք նաև դրանով։ Վանաձորը պատմություն է, Վանաձորը պատմություն է, որ կերտվել է և կերտվում է այսօր։ Հարցին, թե ինչու եք սիրում Վանաձորը, քաղաքի բնակիչները հազար ու մի պատասխան են տալիս, երբեմն էլ պարզապես լռում այդպիսով մատնելով այն անբացատրելին, որը կարելի է հասկանալ, եթե կարելի է հասկանալ սրտի զարկերի լեզուն։ Սիրո քաղաքի խնդիրները գուցե ստիպում են կռիվ տալ հանուն ավելի լավի, բայց չեն կարող ստիպել վանաձորցուն խոնարվել այդ խնդիրների առջև։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև սովոր եմ շնչել Վանաձորի օդ, որովհետև Վանաձորից դուրս օդը չի երիկ։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև այստեղ է իմ ծննդավայրը, այստեղ է իմ մանկության բոլոր հիշողությունները։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև ամեն ինչ կապել եմ Վանաձորից հետ։ Մենք բոլորս էլ 100 պատճառ ունենք հիասթափվելու, 100 պատճառ ունենք արտագաղթելու, բայց պետք է խոստովանել, որ 1000 պատճառ ունենք մնալու, ապրելու, արարելու, արարելու հանուն այն Վանաձորի, որ բոլորը սիրում ենք։ Վահե Դոխոյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո 98-2000 թվականներին սովորել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ֆիզմատ թեքումով հենակետային վարժարանում, 2000-2005 թվականներին սովորել և ավարտել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի մեքենաշինության, տեխնոլոգիաներ և սարքավորումներ բաժինը ճարտարագետի որակավորմամբ, 2001-2003 թվականներին աշխատել է ՄԻԿ հեռուստաընկերությունում որպես օպերատոր, լրագրող, հեռուստահաղորդավար, 2002-2005 թվականներին աշխատել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի կարիերայի ուսանողական ծառայությունների կենտրոնում որպես խորհրդական, 2005-2007 թվականներին ծառայել է բանակում, 2007-2009 թվականներին աշխատել է Մետաղապլաստե դուռ լուսամուտների արտադրամասում չափագրող, ապա որպես հաստոցների կարգավորող և նախագծող ճարտարագետ։ 2009-2011 թվականներին աշխատել է Լոռու մարզպետարանի աշխատակազմում որպես առաջին կարգի մասնագետ։ 2011 թվականից մինչև օրս դասավանդում է Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում։ 2012-2015 թվականներին աշխատել է Միլարեն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում որպես ավտոբուսների վերանորոգման արտադրամասի պետ։ 2011-2016 թվականներին ղեկավարել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոն։
պաշտպանը։ 2016 թվականի ապրիլից զբաղեցնում է Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետի պաշտոնը։ 2012 թվականից մինչ օրս Վանաձոր համայնքի ավականու անդամ է։ 2004-2005 թվականներին ընտրվել է Հայաստանի հանրապետական կուսակցության Վանաձորի երիտասարդական կազմակերպության խորհրդի նախագահ։ 2007 թվականից հիմնադրել և ղեկավարում է Լոռու ուսանողական միավորում հասարակական կազմակերպությունը։ 2002 թվականից Հայաստանի հանրապետական կուսակցության անդամ է։ Արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի և պատվոգրերի, այդ թվում նաև նախագահի կողմից։ Վահե Դոխոյան այժմ Վանաձորի թիմ ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում է։ Հասարակական գործունեությունը շարունակում է այն պարզ պատճառով, որ մինչ օրս հաջողել է այդ ոլորտում։ Այսօր իր և թիմակիցների գլխավոր նպատակը մեկն է՝ ծառայել Վանաձորցուն։ Բոլորը համախմբվել են ընդամենը մի գաղափարի շուրջ, և բոլորի նպատակը նույնն է՝ իրեն սիրելի Վանաձորում փոխել մի բան, փոխել այն, ինչ պահանջում է Վանաձորցին։ Իսկ Վանաձորցու պահանջները լավագույնս կատարելու համար թիմի յուրաքանչյուր անդամ իր դերն ու առաքելությունն ունի, և յուրաքանչյուր իր տեղում կրում է մեծ պատասխանատվություն առաջին հերթին իր խղճի ու իր քաղաքի առջև։ Այս թիմում ներգրավված են անհատներ, ովքեր անկախ ամեն ինչից մշտապես ծառայել են իրենց բնորանին՝ գրել կենսագրություն հայրենի քաղաքում։ Բոլոր սերունդների ու ոլորտների ներկայացուցիչներին համախմբող այս ճանապարհը տանում է դեպի Վանաձորի նոր էջը, որն ունի իր առաջնորդը, ում թիմակիցները վստահում են անվերապահորեն։ Սա համախմբվածությունը, որը մեծ հաղթանակի ուղին է ձևավորում։ Ինչպես ասել է Նժդեհը, միայն նա է ճշմարտորեն մեծը, ով մեծ զավակն է նախ իր ժողովրդի, ապա մարդկության։ Իսկ մարդկության, ժողովրդի զավակները բացառապես վստահություն են ներշնչում, և որ կարևոր է, երբեք հուսախաբ չեն անում։ Կապող ուղակը այսօր հանդիսանում է Մամիկոն Ասլանյանը, մարդ, որ բոլորս սիրում ենք, մարդ, ում բոլորս հավատում ենք, ում վստահում ենք, և ով պատրաստ է լսել բոլորին, լսել բոլոր առաջարկներ ու առողջ քննարկել, մարդ, ով սիրվել է Վանաձորցու կողմից։ Կանաչ քաղաքն ու սիրո քաղաքի բնակիչները այսօր ինչ որ առումով փորձության առջև են։ Յուրաքանչյուր ուժի ու անհատի մղումը ուրիշ է, տարբեր են ձգտումները։ Վանաձորցին այսօր պետք է ընտրություն կատարի իմանալով պարզ ճշմարտությունը, որ դժբախտաբար կան նաև այնպիսիք, ովքեր չեն գալիս Վանաձորցուն ծառայելու, գալիս են Վանաձորցու ձայները ծառայեցնելու իրենց։ Շատ քաղաքական ուժեր հենց իրենք համոզված են, որ Վանաձորի ընտրություններում չեն հավաքելու այն քանակության քվեն, որ հավաքեն քաղաքապետի պաշտոնը։ Շատ լավ գիտակցում են դա։ Այդ դեպքում ի՞նչն է նպատակը պայքարի։ Պայքարի նպատակը ավելի հեռահար է։ Այսօր փորձել խաղալ Վանաձորցու հույզերի հետ, վաստակել որոշակի քաղաքական դիվիդենդներ, պատրաստվելու ավելի մեծ քայլի, ավելի մեծ քաղաքական ընտրության, որը սարերի ետևում չէ, և 17 թվականին բոլորս լավ գիտենք, որ ազգային ժողովի ընտրություններ են լինելու։ Այսինքն, սա մի նախնական քննություն է շատ քաղաքական ուժերի համար, ստուգելու իրենց ռեսուրսները, վերհանելու իրենց ունեցածը, փոքրի շատ է վաստակել Վանաձորցու վստահությունը, հետո ասել, դե մեզ այսինչ բանը պակասեց, այն ինչ բանը թույլ չտվեցին, բայց մենք հաջորդ ընտրություններին ձեզ կապացուցենք, և այլն, և այլն։ Եվ սա պետք է վերջ ունենա։ Չի կարելի Վանաձորցու վստահությունը թեկուզ վտանգի տակ դնել, ինչ որ այլ մեծ նպատակի հասնելու համար։ Այս համատեքստում ընտրությունը գուցե բարդ է, բայց կան անհերքելի ճշմարտություններ, որոնք գալիս են ցույց տալու ճանապարհը, ճանապարհ, որը տանում է Վանաձորի նոր էջը, էջ, որը պետք է բացեն նրանք, ովքեր ճանապարհ ունեն անցած, ասել է, թե կարմիր ժապավենը կտրում է նա, ով նաև հիմնակարն է դրել։ Մեր քաղաքական թիմը կարծես ձևավորել է Վանաձորի կոլորիտը։ Ես հպարտ եմ, որ այդ թիմում է, որովհետև մեր թիմում կան մարդիկ, ովքեր ունեն անցած ուղի, անցած ճանապարհ, ում խորհուրդը իրապես արժեք է, ում խորհուրդը պետք է գրել, որպեսզի չմոռանալ։ Մեր թիմում կան նաև երիտասարդներ, ովքեր ունեն նորարար գաղափարներ, ովքեր այդ խորհուրդները հաշվի առնելով ժամանակին համահունչ նոր գաղափարներով ու նոր պահանջներով բացելու են Վանաձորի նոր էջը։ Առաջին էջում կգրեմ սիրելի Վանաձորցիներ, շնորհակալություն վստահության համար։ Հենց հաջորդ տողը կգրեմ,
մենք ձեզ հուսախաբ չենք անում։ Կանաչ խաղակ իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, հուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։